Մերոնք գետը եւ գայքի եթերում ես շարունակում եմ։ Մերոնք շարքը բարձր։ Դառն ու տխուր է մեր իրականությունը եւ այսօր այդ իրականությունից պիտի խոսենք։ Նա խփանցիկ կանդրադառնամ, հա, հայտնի Սիսական Ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանը ազատ արձակվեց գրավի դիմաց, Մամաջանյանը, չգիտեմ, դավաճանեց կամ թուրքերի կողմից քվեարկություն արեց, Վահագն Խաչատրյանին ասում են, որ ուզում են առաջարկել նախագահի պաշտոնում եւ բնականաբար կարեւորագույն թեմաներից մեկը չագերտավոր կարեւորագույն ոչ անհայտ Սերժ Սարգսյանը հարցազրույց տվեց։ Սկսենք Աշոտ Մինասյանից։ Մի տարածքում չենք կրվել, բայց Աշոտ Մինասյանի հետ մարտական ընկերներ ենք։ Նրանք ովքեր պատերազմ են անցել, այդ իմաստով, լայն իմաստով մարտական ընկերներ ենք։ Հիմի Աշոտ Մինասյանը արարք էր արել, որ եթե աներ Ռոբերտ Քոչյանի ժամանակ, Աշոտ Մինասյանը արևի երես չէր տեսնի, ավելի բանտեր չէր հասնի, պարզապես կգնդակահար էին։ Բայց հիմա Աշոտ Մինասյանը պաշտպանում է այս երկիրը ծախած Ղարաբաղի, Ղարաբաղին որպես կողմ բանակցություններից հանած եւ Ստամբուլում Ադրբեջանի տարածքային ամբողջականության ուրեմն փաստաթուղթը ստորագրած Ռոբերտ Քոչարյանին եւ երբ իրեն գրավով ազատ արձակեցին, ասաց ժողովուրդ, ոտքի, ոտքի, եկեք փրկենք ազգը։ Փրկող էիք, Աշոտ ջան, այն ժամանակ փրկեիք։ Էլ չեմ ասում դրոշակակալ ասկեքի մասին։ Փրկող էիք այն ժամանակ, չաշխատեիք այդ երկիրը ծախողների համար, ու հիմա էլ չաշխատեք, այդ դա կլինի լավ փրկություն։ Իմ սիրտը ցավում է, Աշոտ Մինասյանը առողջություն էլ չունի, ես գիտեմ այդ մասին։ Ես հաստատ չէի ուզենա, որ նա ճաղերից այն կողմ լիներ, եւ եթե դա հնարավոր է այսպես անել գրավի դիմաց, ես միայն ողջունում եմ։ Բայց արի էլի Աշոտ ջան, այն ինչ դու այն օրը բանտից դուրս եկար ասացիր, բախտդ փորձեիր ասել Քոչյան Ռոբերտի կամ Սերժի ժամանակ, թաց տեղդ կմնար։ Ասում է Պլատոնը, ընկերս է, բայց ճշմարտությունը շատ ավելի բարձր արժեք է, կներես Աշոտ ջան, բայց դու հաստատ ճիշտ ես։ Սա իդեպ, ինչ վերաբերում է Մամաջանյան, ոմն Մամաջանյան, չգիտեմ, մաման որտեղից, ջանը որտեղից, այդ ինչ ազգանուն է, այդ ինչ մարդ է, բայց այո, հանուն իրենց շահի, սրանք թուրքի հետ են պատրաստ, բարեխոսեն Հայաստանի դեմ են պատրաստ քվեարկություն անել, եւ այստեղ զարմանալու ոչինչ չկա։ Ինչի վրա եք զարմանում։ Սա է այս մարդկանց էությունը, իդեպ Սերժ Սարգսյանի ասուլիսը այդ էությունը փաստեց։ Բայց հիշենք նաեւ Վահագն Խաչատրյանի մասին այսպես ասած խոսակցությունները, որ ուզում են առաջարկել։ Ասեմ, որ Վահագն Խաչատրյանը արժանի թեկնածու է, բայց այդ նախագահի ինստիտուտն ինչ է տալիս, այս համադրությամբ ես չգիտեմ, ինձ համար զավեշտի ժանրից է, բայց հենց խոսակցությունները լրջանան եւ ուրեմն Վահագն Խաչատրյանին առաջարկեն, ես Վահագն Խաչատրյանի մասին իմ իմացած պատմությունները կասեմ, բայց ասեմ, որ մեկ-մեկ լրիվ թևաթափ եմ լինում, այս Նիկոլ Փաշինյան վարչապետը երբեք չի կարողանում ճիշտ կադրային քաղաքականություն բացել, հանկարծ մեկ էլ տեսնում եմ, ահա, այս մի անգամ ոնց որ, չգիտեմ, երազատեսնում ինչ անում, հազի մի մարդ հագցել, որ կարա ասենք առաջարկի նախագահի պաշտոնում, թող այդպիսի երազներ շուշուտ տեսնի եւ չերազախափի մեր ժողովրդին, որ հույս ունենք, որ իբր թե ամեն ինչ լավ կլինի։ Սա էլ էսպես։ Հիմա նաեւ բոլոր այն մարդիկ, ովքեր դեռ չեն հասցրել բաժանորդագրվել իմ ծրագրին, բաժանորդագրվեք, ձեր ձայնը կարևոր է, մի մոռացեք, որ դուք եք իմ գործատունները, նաեւ իմ բաժանորդներ մեր ծրագրի, եւ մի մոռացեք ձեր աջակցությունների մասին, որպեսզի ես կարողանամ այստեղից նստեմ ու ծուրը նստեմ դուզը խոսեմ, եթե կուզեք։ Սա է ելքը, պետք չի դառնալ ինչ-որ մեկի գործիքը, կլինի իշխանական, թե չիշխանական, բացարձակ էական չէ, պետք է ասել ճշմարություններ։ Ինձ համար դժվար էր լսել Սերժ Սարգսյանի հարցազրույցը։ Այդ մարդը և դավաճանական նկարտումներ ունի, և դավաճանել է երկրին, ես հիմա կասեմ ինչով է դավաճանել, և սրանք մերկ փաստեր են։ Իդեպ ճշմարտությունը մերկ է լինում և դաժան։
Բայց գանք մի քիչ ավելի հետ։ Փաստորեն ինչ է ստացվում, ինչ ասաց Սերժ Սարգսյանը, որ մենք պատրաստ ենք 5 շրջանները տալու, այն երկուսի խնդիրն էլ պիտի քննարկվեր հետագայում, պիտի խրախուսվեր Քելբաջարը հայաթափելուց եւ այլն եւ այլն։ Այսինքն այն ինչ մենք կասկածում ենք, որ այս մարդիկ տարիներ շարունակ զբաղվել են դավաճանությամբ, հողերը հանձնելու, բայց մեզ բոլորիս ազգովի խապել են, որ ոչ մի թիս հող ժողովուրդ։ Դուք պատկերացնում եք մեզ ինչպես են խապել այս երկու պլպուղ թերմածքը, որովհետև պլպուղին արժեք էր, սուր հումոր ուներ, սուր միտք ուներ եւ այո արժեք էր։ Թերմածքը լինում է ափսեի մեջ վերընկած։ Այսպես այս երկու թերմածքը Քոչարյան Ռոբերտն ու Սերժ Սարգսյանը մեզ խապեցին։ Հիմա ես ասեմ ինչով։ Միակ ազնիվ մարդը նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը եղավ։ Ոմանց դուրը կգա, չի գա, բայց ազնիվ էր։ Ասաց ժողովուրդ, այն ինչ հիմա մենք կարող ենք ստանալ, վաղը մեզ չեն տալու։ Վաղը խնդրելու ենք, էս էլ չեն տալու։ Եկեք հիմա անենք։ Ովքեր են դիմացան, մի ապականված ապականեցին պատմությունը, կուսակցություն կա, դաշնակցությունը, Քոչարյան Ռոբերտը դաշնակցության ուսերին նստած և Սերժ Սարգսյանը։ Սրանք Վազգեն Սարգսյանի համոզելով ձեռամբ, «Վայ, մենք ոչ մի թիս, մենք կարող ենք», խափեցին և Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց։ Ես հիմա էլ եմ ասում, երեկ էլ եմ ասել, Լևոն Տեր-Պետրոսյանը պիտի հրաժարական չտար։ Մենք իրեն էինք վստահել, պարտավոր էր բոլորին բանտերը լցնել, ինչ ուզում էր անել։ Ինքը պիտի աներ այն, ինչը ժամանակը ցույց տվեց, որ միակ ելքն է։ Բայց այդպես չվարվեց Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ձերքը թափ տվեց, գնաց։ Վիրավորվել չկա, երկիրը փուրը տվեցին և այսօր մի քանի հազար երիտասարդներ, մեր սերուցքը։ Իսկ մենք այդ հաղթանակին հասնելու համար էլի մեր սերունդը, մեր սերուցքը նորից գնաց անմահության ճանապարհով։ Ահա այստեղ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ համաձայն չեմ։ Ազնվության իմաստով շնորհակալություն, որ ազնիվ էր։ Մնացած իմաստներով շատ վատ էր, որ թողեց ու գնաց։ Նեղանալ չկա։ Ուզում եք ինքնասպան լինեիք, բայց պիտի անեիք այն, ինչը որ դուք գիտեիք, որ ճիշտ է։ Ելնելով ձեր փորձից, պատմական, այսպես ասած, իմաստություններից, որ իմաստությունից որպես պատմություն իմացող մարդ եւ այսպես շարունակ։ Չարեցիք, պարոն Տեր-Պետրոսյան։ Չարեցիք, բայց ազնիվ եղաք, գոնե ասացիք։ Եկան խափեբանները, Վազգեն Սարգսյանը շատ շուտ հասկացավ, որ այլ ընտրանք չկա, չի լինելու, եւ իր մտերիմ շրջապատներում արդեն փոշմանել էր։ Բայց Վազգեն Սարգսյանը հասկացավ նաեւ մի բան. Կանչեց այս պլպղու թերմածքներին եւ սրանց մերձավորներին, եւ իր մերձավորներին, ովքեր երկիրը թալանել էին, ասեց, «Արա, ես ինչ եք արել, տղերք, այսքան միլիոն ձեզ, դուք ինչով եք զբաղված եղել այդ տարիներին»։ Բերեցին ամերիկացիները, տվեցին, թե Ռոբլին ինչքան ունի շվեյցարական բանկում, Սերժն ինչքան ունի, մյուսն ինչքան ունի, ապշել էր Վազգեն Սարգսյանը։ Բայց արդեն Վազգեն Սարգսյանի ճակատագիրը կանխորոշված էր, պլպուղու թերմածքները աչք փակեցին, ինչպես է լինում այդ տեսակի սպանությունները, ով էր Նայիրի Հունանյանը, դաշնակցության թերմածքներից մեկը։ Եվ ահա այդ թերմածքը մի ուրիշ թերմածքի հետ, Տիգրան Նաղդալյանի հետ, և այսպես շարունակ, հանկարծ չգիտես ոնց եղավ, ՊՏՍ-ով զենքը մտավ շարժական կայանով, ինչպես այդքան զենքը հասավ տեղ, ինչպես սրանք ավտոմատով կարողացան մտնել, ով աչք փակեց, ուր էր ազգային անվտանգության ծառայությունը, ով էր դրա ղեկավարը, այսպես Վազգենի հարցը լուծեցին և մնացին իրենք, հանելով Լևոն Տեր-Պետրոսյանին, հեռացնելով, թե այ հիմա մենք ոչ մի թիս հող տրամաբանությամբ կանցնենք առաջ։ Առաջի գործը Արցախը որպես բանակցող կողմ շարքից հանելն էր, Քոչարյան Ռոբերտը որպես հանրահայտ գեղչուկ ասաց, դե ես ինքս Ղարաբաղ չեմ, ես կանեմ, հետո գնաց Ստամբուլում, ստորագրեց Ադրբեջանի տարածքային ամբողջականության փաստաթուղթը։ Եվ ոչ ավել, ոչ պակաս այս անգրագետ գեղչուկը եկավ Երևան, ասաց, մի քիչ սրբագրեցինք Լիսաբոնյան պարտությունը։ Հասկանում եք ինչի հետ գործ ունենք, ժողովուրդ, ես ուզում եմ անկեղծ լինենք, ես ինչ դառնա։ Եվ ես երկուսս, հետո էլ Սերժ Սարգսյանը, մեզ խապեցի լկտիաբար։
Բանակցեցին այն ամենի շուրջ, ինչ այն ժամանակ ասում էր Լևոն Տեր-Պետրոսյանը, բայց երբ Ադրբեջանը եւ աշխարհը տեսան, որ սրանք ագա, ընչակախց, աչքերը, այսպես ասած, փողի մոլուցքից կոպտացած մարդիկ են, սկսեցին մուկն ու կատու խաղալ։ Դե իսկ կատվի խաղը մկան մահն է։ Այդպես այդ երկու մուկը բերին հասցրեցին մեզ այդ վիճակին։ Ավելի վիրավորական բան չկա, 20 տարի մեր երեխեքը գնացին սահման, սահման պահեցին, զոհվեցին, 20 տարի սրանք շաբաշ տվեցին դաշնակցության հետ միասին, ոչ մի թիս հող երկեցին, շատ լավ իմանալով, թե ինչ է կատարվում, ոչ մի, այսպես ասած, կաթիլ չզինեցին մեր բանակը հավոր պատշաճի, տգետներին սարկեցին գեներալ, անփառունակներին փառք տվեցին, դավաճաններին դարձրեցին չգիտեմ գործիչներ, լավ իմանալով, որ իրենց հայրերը, Քոչարյան Ռոբերտն ու Սերժ Սարգսյանը բանակցում են տարածքները հետ վերադարձնելու օգտին։ Այդպես էր Տեր Պետրոսյանը շատ փայլուն բաներ առաջարկում։ Բայց այս մարդկանց մենք հասկանում ենք, որ ոչ թե հայրենիքն էր պետք, ոչ թե երկրի անվտանգությունն էր պետք, այլ լավ կռիվ նարինք, հիմի այս Լևոնին ղրգենք, մենք գանք ու փող աշխատենք, չէ, հայրենիքը չփրկենք, փող աշխատենք։ Ժողովուրդ, ավելի գարշելի իրականություն, քան մենք ունենք, երևի թե որևէ ազգ չունի։ Եթե դրա համար էլ մենք այսքան թշվառ ենք, երևի դրա համար էլ մենք ամեն անգամ կորցնում ենք։ Ու հիմա Սերժ Սարգսյանը խոսում էր, ես հիշեցի, մի հարևան տատիկ ունեինք, այն լկստված երեխեքին ասում էր, այ բալա, էդ ինչ ձևի երես ունես, երեսիդ պադոշ քաշեն, գնան Բաղդադ գան, չի մարշվի, էդ ինչ պնդեր ես ես։ Ուրեմն Սերժ Սարգսյանը խապելով Քոչարյան Ռոբերտի հետ մեր ժողովրդին, մեր պետության դիվանագիտությունը հասցրեց պլենտուզի աստիճանին, ու հիմա այնպես է խոսում, կարծես մենք մոռացել ենք երեք ինչ պատճառով ինքը դարձավ նախագահ, կամ չգիտեմ, նախագահի իմիտացիա, հողերը չտալու պատճառով, ու խապեցին մեզ 20 տարի հողերը տալու շուրջ բանակցելով։ Մենք դառն իրականություն ունենք։ Ինչպես եղավ, որ Նիկոլ Փաշինյանը դարձավ այս երկրի վարչապետ, Սերժ Սարգսյանը կազմակերպեց ստվերային այդ հեղափոխությունը, եթե կուզեք իմանալ, որովհետև Սերժ Սարգսյանն էլ, Ռոբերտ Քոչարյանն էլ լավ գիտեին, այն ինչ կներվի Նիկոլին, իրենց չի ներվի, հանկարծ ու իրենք լինեին այդ պատերազմի, այսպես ասած, մասնակց լինելության ժամանակ նախագահ ու նախարարու վարչապետ, ժողովուրդը որցակոտոր կաներ այդ տեսակի, որովհետև իրենք խապել էին, թե մենք ոչինչ չենք տալիս, բայց Նիկոլին ներեց, որովհետև իրենք չարիք են։ Նիկոլն էլ մեծամիտ չհասկացող ինքնասիրահարված մեկն է, Նիկոլ Փաշինյանը, ես մեծ ցավով եմ ասում, առայժմ ես պահին ուրիշ բան չտեսանք, ոչ նրանք ժամանակին բացահայտեցին, թե ինչի մասին է խոսքը ու ազնիվ եղան ժողովրդի հետ, ոչ էլ Նիկոլ Փաշինյանը ազնիվ չեղավ, ազնիվ չեղակ պարոն Փաշինյան։ Հիմա խոսում եմ արտասահման, մի երկու ընկեր կան, ասում է, գիտեք, այստեղ դաշնակցության կառույցները շատ լուրջ լոբինգ են անում, ասում են, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան է։ Եվ ամբողջ Սփյուռքում փորձում են այդ տրամադրությունը ստեղծել։ Լավ եք անում, որ ստեղծում եք այդ տրամադրությունը, բայց նախ ձեր այստեղի կառույցը դավաճան են, պարոնայք դաշնակցականներ, այստեղ շարքային անդամների մասին չի խոսքը, ազնիվ տղերքի մասին չի խոսքը, անգամ ձեր մասին չի խոսքը, եթե չգիտեիք, իմացեք, Քոչարյան Ռոբերտի հետ դաշնակցությունը և Սերժ Սարգսյանի հետ 20 տարի բանակցեցին 5 շրջան, 7 շրջան տալու շուրջ, բանակցեցին ու փող աշխատեցին, բանակցեցին ու խապեցին, հիմա առաջի դավաճանը սրանք են, սրանց հարցերը լուծեք, հանգիստ թողեք, որ մենք կարողանանք մեր երկրում, այսպես ասած, այս եղած փառամոլի հարցերն են լուծենք։ Բայց ինչ է տեղի ունենում, կա մի փառամոլ վարչապետ, ինքնասիրահարված, և կան Քոչարյան Ռոբերտ ու Սերժ Սարգսյան, ովքեր բարիս ամենաուղի իմաստով կարող եք ասել, էլ դավաճանությունը ո՞նց է լինում, երբ մարդուն ասում են, այ մենք քեզ սրա համար հանում ենք, բայց իրենք ստվերում ժողովրդի թիկունքում նույն գործն են անում։
Այո, դավաճանությամբ են զբաղվել։ Հիմա այս դավաճանները, այս երկիրը թալանացները, այս երկիրը հարստահարածները, իրենց ունեցած չունեցածին տրզացրածները, եկել են, սպառնալիք են դարձել, որ այսա մենք հետ կգանք։ Այս մեծամիտն էլ օգտագործելով և սրանց, և ինքը ևս խաբելով, շարունակում են առաջ շարժվել։ Այս ժողովուրդը կողմնորոշման խնդիր ունի։ Առաջը ջուր, հետևս սուր տարբերակի առաջ են կանգնել։ Ու դուք էլ այդ կողմից, ասենք Սփյուռքի դաշնակցական, այսպես ասած, կոմիտեներ, ասում եք ամեն ինչ արեք, որ, չգիտեմ, ճզմենք, եկեք ճզմենք, դուք էլ ճզմենք, մնացածը էլ ճզմենք, բայց չէ որ իրականությունը սա է, չէ որ Պլատոնն ընկերս է, բայց ճշմարտությունը մեկն է, սրանք ինքան պարզ ճշմարտություններ են, ես հո երկնքից չեմ իջել, այլ փաստեր չեմ ասում ձեզ, ահա այսօր այսպիսի իրականություն ունենք, ու հատկապես երեկ երբ այս տխրահարճակ Սերժ Սարգսյանը խոսեց, այն ինչ ես էլի եմ ասել ժամանակին Կազանյան փաստաթղթի Մադրիդյանի այս ենի մասին, հիմա ինքը այնպես է ասում, կարծես թե ինքը միակ ճշմարտությունն է ասում, դուք խաբել եք ժողովրդին, դուք խաբել եք մեզ, մեր երեխեքին տարել եք, այնտեղ կոտորել եք, մեր երեխեքը այնտեղ դուք կերել եք այդ երեխեքի հացի փողը, ռագատկով կրակում էին լույս արձակող խաղալիքներով, որ տեսնեն առաջնագծում ինչ կար, դուք ագահ ստոր մարդիկ եք, ու այսօր նստած խոսում եք, որ այս եղածները սխալ են անում, եղածներին մենք գիտենք, հանգիստ թողեք այս ժողովրդին, ռադ եղեք, կորեք այս ասպարեզից, Քոչարյան Ռոբերտ, Սերժ Սարգսյան, հավաքեք ձեր, այսպես ասած, փողերը տվեք, տարեք միտեղ պահեք այդ գործիչներ կոչվածներին, թո դուք ինչ գործիչ, ինչ արեցիք ժամանակին, այդ որ օրվա քաղաքական գործիչներ Գագիկ Ծառուկյանը, Գագիկ Ծառուկյանը իրականում ամենամեծ վնասը տվողներից մեկն էր մեր ազգին ու պետությանը, որովհետև Քոչարյան Ռոբերտի և Սերժ Սարգսյանի ձեռքի գործիքը դարձավ, ընդդիմադիր դաշտը իր փողերով, այսպես ասած, իբր քաղաքական գործիչներ սարքեց Նայրա Զորաբյաններով ու Էսովենով և չարիք դարձավ, որևէ մեկը այլևս չկարողացավ ընդդիմություն ստեղծել, կրտեցիք ամեն ինչ, հիմա Քրիստոսի արձան եք դնում, կորանամ ես, Քրիստոսը մեջներդ պիտի լինի, ձեր մեջ փողից բացի ուրիշ ինչ կա, ու հիմա նորից ջուր են պխտորում, ասելս ինչ է, ոչ նրանք, ոչ էլ սրանք, ցավոք սրտի ազնիվ չեղան մեր հետ, ժողովրդի հետ, ուրեմն պիտի խորը շունչ քաշենք և մտածենք մեր անելիքների մասին, ժամանակը ցույց կտա, կկարողանա Նիկոլ Փաշինյանը ինչ-որ այսպես իր նորին մեծությունից իջնել ու իր խոստումները կատարել, կտեսնի հասարակությունը այդ խոստումները կատարված, կտեսնի այդ իրականությունը, կիմանանք ինչ ենք անում, բայց մոռացեք նախկին հանցագործներին, նաև եթե կուզեք մոռացեք Նիկոլ Փաշինյանին, առաջիկա մի քանի տարի անց ընտրություններում մտածեք և թող այն մարդիկ, ովքեր սրտացավ են, մտածեն ոչ թե այսպես ասած ամբաղ զամբաղ 100 տարի առաջվա փաստաթղթերով, չգիտեմ Ուդրո Վիլսոնյան ու չգիտեմ ինչ իրավարարը վճիռների հետևից ընկնեք, ձեր ունեցածը այս պահին այն ինչ կա, սրա հարցը պիտի լուծվի, այդ հեքիաթները այդ Գյուլնաս տատի տարեք Սերժի տատին պատմեք, կամ ինքները ձեր տատերին, չեք հոգնել ես պարապությունից ես ապա կողմնորոշելուց, մի կողմը ասում է մեռեմ ամերիկացու ամուրներին, մյուս կողմը դրսի, հո դուք չեք գժվել, երկիրը կործանվում է, երկիրը խնդիր ունի, մենք խնդիր ունենք, մենք ազնիվ ղեկավարի, մենք մեր երկիրը սիրելու խնդիր ունենք, պաշտոնով չի, պաշտոնյա լինելով չի, ավելի խորը մտածելով է, ինչև է, այսօր այս պահին, այսքանը ես վստահ եմ, մեր բանականությունը, մեր ուժը, մեր ներքին հավատքը մեր երկրի հանդեպ, մեր հարգանքը մեր զոհերի հանդեպ, մեր կորուստների հանդեպ ու մեր հավատը մեր ապագայի հանդեպ հաղթելու է, ու մենք մեկ օր լավագույն մտածողներով կհավաքվեն ու մենք մեկ օր այդ լավագույն մտածողներին կգնահատենք, մնում է լավագույն մտածողները չվախենան, այսքանը, առողջ կացեք, կհանդիպենք։